Este կամազին է, տեղ պրտում եմ գրավկա զորավաս, ասեմ իմ ալա, լամակով զգուշացրել եմ, բոլորն է տեղյակ ես, դա ես կիրը չի որել, ոչ մեկը ոչ մի բանից տեղյակ չէ, վերջ։ Խաչի գրխի պոստ է սարկեր, մերը թե միատ զինվոր կա, սեր մի բարեն, աղ է կեչում։ Կաքավամել պոստում ոչ մի զինվոր չկա, հարա 14 անգամ 160 ազար, բայ իհարկե եք եմ կարում։ Իրաս տեսակը մեզ պես չի, մենք ազգը սիրող մարդապես, որը երկիր ագարակցիներին սիրողա, որ ագարակի կոմբինատը ագարակցու համար սրտացավը, որ ես որ տեսնակ, անձրևա գալիս, քանի որ անձրևի տակ եք ժողովուր, երկու երեխաների սարել եմ երկում, անձրևը որ գալիս, սա տանըք մեջի մետրոները շարում, անձրևը կտելվում է, բարձանում եմ կրիշը զզում, նորից անձրևը գալիս, նորից եմ շարում, ոյդ էր 10 րոպե մեկ զրիվ անում, թալանում է, ժամը դրվածա, թալանի ինչ հասցնում է։ Դա ռուսական կապիտալ չի, մենք ենքան դեպիլ չենք, որ մեր երկրի անվտանգությունը չէ երեր աշխավորը, մենք նա գիտենք, որ սա ռուս սրետ կապ չի, անուները չեն բարձրաձայնում, լավ տեղյակ եմ ունենա, օֆշորում գրացվածը ռուսական ընկերությունը, որը թալանում է Հայաստանը, ում ոչ մենակ սա, էլ ոչ ու հանքերը, էլ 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 էլ, բայց ոնց է դարնում Սիլվան, մեղրեցի Սիլվան, ուզում է գորդ դնի, ոսկի հակ դնի չի կարող, անում մնացատը սաղ ոսկ ու հանք են շապատը մեկ բարը, շապատը մեկ նախարար մի փոխով, ազգի մեջ է չարկը, Նիկոլը եթե չի փոխում, Նիկոլը ձեր բոլորից մեկն է, ձեր դա չոտկի ձեզ հավատացնում է, Նիկոլի կնոջ ասում են, դուք ձեզ ինչպես եք ես գում առաջի տիկնոչ կարգավիճակում, ասմ առաջի տիկինը ես չեմ, առաջի տիկինը հենա Հայաստանի առաջի բնակարանը, իրած կրարած շորել շուրտըն են արմում, նրած մեջը չի, որ մեր երեխեքը սովածը, ասմ Երկ արենք պաստեղ ուներ։